Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի 28-րդ նիստը, Կարմիր Խաչի ներկայացուցիչն են օգոստոս 5-ին Ադրբեջան պահվող հայերին տեսնան, Արցախաթեմի առաջնորդը բռի տեղահանված արցախցիներին հետ հանդիպելականա, Աղթամար կղզուն նապաստակնեն վտանգը ներկայացնում տարածքի ու եկեղեցուն հետ, Բաքուն սկսալամունքը մեր սարերը հուշարձանը յուրացնելի գործընթացը, Արևմտյան Հայաստանը խոխերք Դոկտոր Ջեք Գևորգյան, ազնվրի 100-ամյակի նվիրված երեկո շվեյցարիական Փաբլին Կլասիկում։ Օգոստոսի 26-ին տեղի ունեցել Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 28-րդ նիստը վերաբերվել Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգինե Մարկոսյանի ողջունի խոսքով։ Տիգինե նախագահ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմինե Աբրահամյանը քննարկան սեպտեմբերի 8-ին կայանալի կամարային համասանյո անհայտություն նվիրված գիտաժողովի կազմակերպման հետ կապված հարցերը։ Նիստին ներկայանալ նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիգինե Հարությունյանը հովանրամասը ներկայացրել կազմակերպչական աշխատանքներին ընթացքը։ Տիգինե Հարությունյանը անշալավերես բայն ընթացքի մեջ են հարավերատոմսերի ու նամակների պատրաստման գործերը մինգել այլ կարևոր հարցերի լուծումն է։ Նիստի ավարտին պարոն Արմինե Աբրահամյանը ներկայացրել է գիտաժողովի օրակարգը վերը քննարկվելու է հալամ ավելի մանրամասն ապագայում։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի գործակիցներն օգոստոսին քեցան Ադրբեջան անազատության մեջ պահվող հայերին տեսնելի հետի ու իրանց հնարավորությունը տվել կապ հաստատին ընտանիքի անդամներին հետ ազատությանը հայտնել Կարմիր Խաչի հայաստանյան գրասենյակի հաղորդակցության ծրագրերի պատասխանատու Զառա Ամատունին։ Տեսակցության շրջանակում գնահատվալն պահպանման պայմաններն առողջական վիճակը իրանց հանդեպ վերաբերմունքը հասել Ամատունին։ Ադրբեջանային գյուղն Արցախը իրա սեպտեմբերի 19-ին ռազմական հարձակման հետևանքով 16 անձակ երևարվել։ Ների շարքում նաև արցախցի 8 պաշտոնյան է, նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը, Արայիկ Հարությունյանը, ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը, նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը, պաշտպանության բանակի հրամանատարի նախկին տեղակալ Դավիթ Մանուկյանը ու նախկին արտգործնախարար Դայդովանը։ Բաքուն իրենց ծանր մեղադրանքները առաջադրավ։ Արցախաթեմը նախաձեռնալու հանդիպումների շարք վերին վաղտա Արցախաթեմի նախկին հոգևորական է, մտավորական է, մշակույթի այլ ոլորտի գործիչներ հանդիպումներին ունենալու արցախայության հետ։ Հանդիպումների նպատակն է հոգևոր առումով գոտե պնդել ու համախմբել մեր հայրենակիցներին։ Առաջին հանդիպումը տեղի է ունենալու Արցախաթեմի առաջնորդ Տեր Վարդանես Եպիսկոպոս Աբրահամյանի հետ օգոստոսի 30-ին ժամը 7-ին։ Հանդիպաններ կանենյան նաև Արցախաթեմի թեմական խորհրդի անդամներ։ Հանդիպումը անցկացվելու Երևան Բաղրամյան 59 ԳՀՍ-ում։ Վան Ալճի Աղթամար կղզում արագորեն ավելացող նապաստակների քանակը վնասահաստում կղզում ու եկեղեցու շրջակայքի մասնագետին նախազգուշացնում է նապաստակների հավաքման անհրաժեշտության մասին։ Վան Ալճի Աղթամար կղզումը նախորդ տարիների զբոսաշրջիկների ուշադրությունը գրավելի նպատակով թողված նապաստակների քանակը արագորեն իվիլացալ է, մինչդեռ մասնագետին զգուշացնում են վերետ կենդանին փորմն կղզու ու տրայնիրան գտնվող եկեղեցու շրջակայքում անցքեր վնասում ու չորացնում ծառերին արմատներ նախազգուշացնել է վեր անհրաժեշտ տահան ցվակել։ Աղթամար կղզին Արևմտյան Հայաստանը ամենակարևոր պատմական վայրերն է։ Նախորդ տարիներին կղզում տուրիստական հետաքրքրությունը մեծացնելու նպատակով ընդդեղբերվել նապաստակներ, բայց այժմ ես կենդանիներին լուրջ վնասնացում կղզում փորելով անցքեր վնասելով ծառերի արմատներն ու բուսականությունը։ Նապաստակներ կղզու եկեղեցության բացական ազդեցություն թողում երկու առումով։ Նախ, իրենք արագորեն բազմանում են ու բույն ստեղծել է հետի փորմն անցքեր վերկարին վտանգավորին եկեղեցու հիմքին հետի։ Երկրորդ, իրենք սպառում են կղզու բուսականությանը, ինչը հանգեցրել է նախկինում ստեղարկա այգիների ոչնչացման։ Աղթամար կղզի են կանգնած լուրջ վտանգի ռչի անհրաժեշտ է անհապաղ միջոցներ ձեռնարկել կղզուց սաղ նապաստակներին հեռացնելի հետի։ Արցախամշակութային ժառանգության մշտադիտարկում իրականացող Monument Watch-ի կայքը հայտնվա վերադրբեջանական Culture of Azerbaijan կայքը վերջերս հայտարարությունը տարածել Արցախան մունքոնք մեր ծարերը հուշարձանի մասին նշելա վերտա կառուցվելա Խանքենձիում 1967 թվականին հանդիսանում Ադրբեջանը բազմամշակութային ու կրոնական հանդուրժողական օրինակ։ Հանրահայտ ավեր հուշարձանը հայկական Արցախը ժամանակակից խորհրդանիշները մինա ու վերստեղծվելա որպես նշան ու խորհրդ երկրամասի հայ ինքնության։ Հատուկ Հայաստանը բերված Կարմիր Տուֆից կերտված գոթող քանդակագործն Սարգիս Բաղդասարյանը, իսկ ճարտարապետը Յուրի Հակոբյանը քանդակագործը Յուրան գործը բնութագրալա հետևյալ ձևի։ Հուշարձանը Յուրանից ներկայացումը ավանդական տարազավ տարեց Արցախցի ամուսիների ու սուսի հպարտ ու անհողտող կեցվածքով ու սևեռուն հայացքով կոթողը պատվանդանչոն է, բայց կարծես լեռնաբլուրը ճեղքվալա ու Յուրան քեջ ճեղքից բիծրացան կաղնալուն ու ոները պնտիրած հայերի հողի մեջին են հավելինք վեր տարեց զույգը ծնդավ Արցախից քանդակագործի տատի ու պապի կերպարներով ա քանդակված։ Յուրան քեն ժողովուրդն, Յուրան քեն հողն, Յուրան
իրանք մունքանք, մեր սարերը։ Այս մարդիկ ստեղ են ծնված, ստեղ են իրանց հազարամյա արմատներն, իրանք են այս հողինաբնության իսկական տերերը գիրել քանդակագործը։ Արցախ ամբողջական օկուպացիայից հետո պաշտոնական ադրբեջանական անգյունը երկար ժամանակ գրեթե անդրադառնալիս չլալես Հուշարձանին, Հուշարձանը վերա արցախահայության ամենավառ ու հանրահայտ խորհրդանիշները մինն է, անդրադարձալ չեն դրան ու նկատելիս էլ չեն լալ օկուպացված Ստեփանակերտ քեցող ադրբեջանցի լրագրողներն, մեդիագործիչներ։ Մենակ որոշ լրատվականներում հնչեցվելի սինյալ կարծիքներ վեր պիտի քանդին 2023 թվականին վերջին իլալեն հատուկին հրապարակումներ շտեղ նշվեց ալալվեր Հուշարձանը հայերը հայկականացրալան ադրբեջանական անգյունը փորձում է տարածային թեզը վեր դեմն ոչ թե Հուշարձանին այլ տրա գաղափարական ազգայնական մեկնաբանությանը ադրբեջանական հրապարակումների սկալի է եզրակացնել վեր խորհրդային տարիներին ԼՂ-ի մում հայերի սեփական պատմության մշակույթի արմատներին ուղղված ցանկացած դրսևորում համարվում է ազգայնական վերջերս Ստեփանակերտ ադրբեջանցի քյամրամ ռազմավարը պնդալավեր Հուշարձանը կառուցվալա ադրբեջանա բյուջեից հատկացված գումարներով ուստի այն ադրբեջանականում այս մոտեցումներն նշան ցնտան վեր ադրբեջանը փորձում է յուրացնել հայկական մշակութային ժառանգությունը վերացնելով հայկական պատկանելիությունը ու ներկայացնելով որպես իրան բազմամշակութային ու հանդուրժողականության օրինակ հարկն կամարում նշենք վեր Հուշարձանի գաղափարը կյանքի հակոճվալ է տարիներին լեռնային Ղարաբաղի մարզ խորհրդի գործկոմի նախագահ Մոշեղո Հանջանյանի անմիջական մասնակցությամբ Նուշակոթողի շինարարության ու իրան տեղադրմանը դեմ այլ հենց սովետական ադրբեջանի ղեկավարությունը ավելին բողոքաբարձրացվել ու պահանջվել վեր հարկա ապամոնտաժելը ադրբեջանի կոմկուսի կենտկոմից հատուկ հանձնաժողովը եկավ Ստեփանակերտ բարձրի թամունքով մեր սարերը կոթողում վեր մունքի ու վեր սարերի մասնախոսքը հայկական անգյունի ջանքերի շնորհիվ ամենակ հաջողվում փրկել կոթողը ապամոնտաժումից այս հանգամանքը իրանց հիշողություններում ցուցումն է տարիների ԼՂ-ի մում պաշտոն զբաղեցնող տարբեր անձինք արձանատեղադրմանը առնչություն ունեցած ու արձանի հեղինակ Սարգիս Բաղդասարյանի մտերիմնենը հարազատնեն այս քաղաքականությունը հակասում է ՄԱԿ-ի 2005 թվականի Փարիզ ընդունված մշակութային ինքնաարտահայտման ձևերի բազմազանության պաշտպանության ու խրախուսման մասին կոնվենցիային վերը պարտադրում է հարգել սաղ ժողովուրդների մշակութային ժառանգությունը Ջեյ Գևորգյանը ամերիկահայ դոկտորահայտնի է որպես ԱՄՆ էվթանազիա երևույթի սկզբնավորող այն բավականին ինտենսիվ կիրառող ծնվել 1928 թվականին որպես Մուրադ Հակոբ Գևորգյան անվանակոչվելով Իպատի Ֆիդայի Սեբաստացի Մուրադի ԱՄՆ-ի Միչիգան նահանգի Պոնտիա քաղաքում հայ գաղթականների ընտանիքում Օսմանյան կայսրությունը ներգաղթած ծնողների ժառանգիներով մայրը հայերի դեմ իրականացված ցեղասպանության վերապրողալալ ինքը լալա օրինակելի ուսանող ու էրուդիտ համասանը վաղընթված լինելով ճարտարագիտությունից անցում կատարել բժշկական Քրտության Գևորգյանը սկսала գործանելի իբր բժիշկ, բայց թողала սովորական պրակտիկան, որպեսզի կարե հետազոտե ու կիրառե իրան ոչ ավանդական գաղափարներ, օրինակ բժշկական փորձարկումներ իրականացնել մահվան դատապարտված կալանավորներին դերա։ Բժիշկ գործնելի վաղ տարիներից ի վեր տարվածին նրա մահվան գաղափարները բուն էվթանազիայով ինքը սկսала հետաքրքրվելը շատ ավելի ուր։ Ինքը օգնала իրականացնել ավելի քան 100 ինքնասպանություն, որոնց ընթացքում օժանդակала հիվանդներին իրանց հնարավորությունը ձեռնելավ տնորինելու հատուկ այդ նպատակի հետի իրան ստեղծած դեղանյութի ներհոսքը իրան թույլտվության համաձայն ինքնասպանություններից մինը հերարձակվալ ազգային հերոստատեսությամբ իրավապահ մարմինին իրան դեմ սպանության մեղադրանքով գործընհարուցալ մեղավոր ճանաչելով ու դատապարտելով բանտարկության իրան ազատ արձակման պայմաններից է այն վեր ինքը այլևս իրավունք չունեցալ օժանդակի ինքնասպանությունների իրականացմանը Ջեյ Գևորգյանը բայց շարունակալ ամնալ էվթանազիայի համոզված պաշտպան դոկտոր Գևորգյանի անձը մասշտաբես պարուրված այլ հակասականության շղարշավ ինչի հետևանքով իրան հայտարարությունները երբեմն նաև հանդուգ քայլերի շուրջ հաճախն մեդիա փոթորիկ դեմ բարձրացավ Գևորգյանը նկարագրելի հետի մեդիան գրեթե միշտ օգտագործավ իրան բժիշկ գործընկերների կողմից նրան տրված դոկտոր Մահմականունը կյանքի վերջին տարիներին վեր էվթանազիայի շուրջ դրամատրությունը նկարապարեն սկսան արդեն դանդաղորեն փոխվել է իրան ավելի շատ սկսալուն պատկերել իբր թերապիաների կարիքից պաշտպանի ու առաջամարտիկի չնայած սա կյանքի ընթացքում իրան անձի շուրջ ծավալող լրջագույն հակասություններին իրան քայլերը իսկապես նոր մշակող խնդրի ճակատային գծում կանգնած առաջամարտիկի գործնելար հանուն էվթանազիա օրինականացման տարվող պայքարում իրան թողած հետքան ջնջելի ու լավագույնը ձևակերվալա բժշկության պատմաբան Հովարդ Մարկերի կողմից ըստ որի Գևորգյանը ժամանակակից բժշկության խոշորագույն պատմական անձնավորությունների մինն է 2024 թվականի սեպտեմբերի 1-ին Ժնևում Public Classic փառատոնը նշելու այն 15-ամյակը կազմակերպելու մեծ գալա համերգով Վիկտորիա Հոլ համերգասրահում այս բացառիկ իրադարձությունը միավորելու միջազգային ճանաչում ունեցող երաժիշտներին, արվեստագետներին, հեղինակավոր նվագախմբերին արտացոլելով են երաժշտական բազմազանությունը գերեզանցությունը, որոնցով հայտնի է փառատոնը։ Հայաստանի պետական կամերային նվագախմբը ու Շվեյցարիայի ֆրանսիական երիտասարդական նվագախմբը հանդես են գնալ դիրիժոր Լյուկ Բաղդասարյանի ղեկավարությամբ։ Այս համագործակցությունը խոստանում է տարբեր խորհրդանշական ստեղծագործությունների նպ
Մեկնաբանություն է առաջարկելով գեղեցիկ ու զգայուն երաժշտական փորձառություն։ Բարձր ճաշակում կդրին հետ 2024-ը հատկանշական, որովհետև ֆրանկոֆոն աշխարհը տոնում է մդ Շարլ Ազնավուրի հարյուրամյակը։ Փաբլին Կլասիկի 15-ամյակի էստոնակատարությունը մարմնավորում է փառատոնի շարունակությունը խթանելի դասական երաժշտությունը իրան սաղ բազմազանությամբ ու հարստությամբ։ Այս փառատոնի շրջանակներում Պերվի հակական երեկոն տեղ ունեցել 2015 թվականին վերելույթ ունեցել Հայաստանի պետական կամերայի նվագախումբը գեղարվեստական ղեկավար ու գլխավոր դիրիժոր Վահան Մարտիրոսյանի գլխավորությամբ։ Ինչպես օրերի ներդրումը նշել այս համագործակցության հիմքը դրած փառատոնի հակական համերգաշարի համակարգ Հովանի Գասպարյանը, 2013-ից մինչև 2017 թվականների Հայաստանի պետական կամերայի նվագախումբը շարունակալ է ելույթներ ունենալ տարբեր միջազգային ճանաչում ունեցող հայ ու շվեյցարիայի մենակատարների մասնակցությամբ, այդ թվում տաղանդավոր ջութակահար Դիանա Ադամյանի։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այսքան ենք նախատեսել, շնորհակալություն շատրության հետ, իբ ընդկացիք։